Հե, այսպես հարցն ասում քեզ կարոտել ա։ Սիրո համար սահմաններ չկան։ Էս ո՞նց ես սիրունացել, լալոշս։ Դու այսօր հետաքրքիր օր կունենաս իմ հետ։ Սոկրատ Փայլակի սպանության օրը ի՞նչ ա եղել։ Սոկրատը վերջապես կխոստովանի ճշմարտությունը։ Ես այդ օրը գործել եմ իմ կյանքում ամենամեծ մեղքը։ Դու ես բռնաբարել Անուշը։ Սեյան, քեզ չասացի, որ չեմ ուզում երեսը տանս մեջ տեսնել։ Հասմիկը փորձում է ձերբազատվել նրանից, ով գիտի իր բոլոր գաղտնիքները։ Էսի չլինի դու էլ ես Բաբկենի սիրուհիներից, հա։ Դուրս արի։ Նա ոչ մի տեղ էլ չի գնա։ Արփին գտնում է ազատության ուղին։ Ես ազատ եմ։ Գրող տանի։ Հասմիկ ջան, մեքենատը հա փչաց։ Հասմիկի վաղեմի թշնամին կրկին կգցի նրան ծուղակի մեջ։ Հանգիստ, հանգիստ։ Գնալով Հասմիկի հետքերով, Բաբկենը կբացահայտի եւս մեկ զոդ։ Չմոտենաս ինձ։ Արփին կրկին հայտնվում է թակարդում։ Աղջիկ ջան, ուզում ես քեզ տուն կտանեմ։ Լիլիին կրկին ժպտում է հաջողությունը։ Դիտեք Սիրո գերին հեռուստասերիալը երկուշաբթիից ուրբաթ ժամը 21:10-ին Շենթի եթերում։